Փարեվցես, Արամետյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արամետյան Հայաստանի 167 բնակավայրի ճամփաները փակեն։ Բակո Սահակյանը խորհրդակցության հրավիրել է Արցախի Հանրապետության շրջանային վարչակազմերի ղեկավարները։ Փաշինյան Ալիև հանդիպումը մարտի 29-ին։ Ամերիկյան Միացյալ Նահանգները կշարունակեն զինել քրդական ուժերը։ Հալեբի մեջ տեղի պիտի ունենա Սուրբ 40 մանկանց մայրի եկեղեցի վերահոծման արարողությունը։ Միասին պիտի հաջողինք, Անդրանիկ Տաքեսյանը խոսեցավ Հայ Գազյանի նոր նախաձեռնության մասին։ Արժանտինի մեջ հայրութեամ կատարված ցեղասպանության թանգարանի գաղութման համար միջոցներ կհավաքվին։ Արևմտյան Հայաստանի 167 բնակավայրի մեջ, ինչպես Վանի, Մուշի, Բիթլիսի, Հակարի մեջ դեղացած առածյունի և Ուշքին քամիի պատճառով ճամփաները փակեն։ Հատուկ մարզային վարչակազմը հատկապես Վանի քաղաքապետարանը կշարունակեն չանկեր կորձացրել փակ ճամփաները փանալու համար։ Բնակիչներուն խորհուրդ կդրվի երթևեկելու միայն խիստ անհրաժեշտության բարակային։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը մարտի 25-ին աշխատանքային խորհրդակցության հրավիրել է Հանրապետության շրջանային վարչակազմերի ղեկավարները և անոնց հետ քննարկել է շարք մը ընկերային տնտեսական ծրագիրներու իրականացման առնչվող հարցեր։ Ինչպես հայտնեցին Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչութենեն, խորհրդակցության ներկա եղած են նաև բետնախարար Գրիգորի Մարդիրոսյանն ու բաշտոնադար այլ անձեր։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպման վերաբերյալ պիտի լահամացայնեցված հայտարարություն։ Արմեն Պրեսի հետ զրույցին այսօր մասին ասավ վարչապետի մամուլի քարտուղար Վլադիմիր Գարաբեդյանը։ Միացյալ Նահանգները կշարունակեն զինել քրդական զինված խմբավորումները, մասնավորապես վերջին օրերոն 400 փեռնադարներ, Կոպանի եւ Ղամիշլիի շրջաններ հասցուցերեն մեքենաներ, ռազմական սարքեր, սպառազինություն։ Միաժամանակ Սուրյահյուսիսային շրջանները, որտեղ ամրացած են թուրքամետ ուժերը, մեծ ինժեներական աշխատանքներ կտանին ամրացնելու համար իրենց հենագետերը։ Անոնք կսպասեն քրդական ուժերու և սուրյական բանակի հարվածներուն, մասնավորապես Արֆինի շրջակայքին։ Մեծիդան Գիլիկո Արամարաչին Կաթողիկոս Արաչիգա օրերուն կմեկնի Հալեբ, այսօր մասին կդեղեկացնեն Մեծիդան Գիլիկո Կաթողիկոսարանեն։ Կաթողիկոսի նախաձեռնությամբ պիտի կատարվի Սուրբ 40 մանկանց մայր եկեղեցի վերաոծման արարողությունը։ Վերջին 7 տարիներուն Սուրյան կգտնվեր Դակնաբի մեջ։ Այսօր Սուրյահայությունը սկսել է իր հավաքական վերականգնման ընթացքը Սերե Արամարաչինը։ Սուրբ 40 մանկացի եկեղեցին կառուցվել է 15-րդ դարում։ Այն Հալեբի և Սփյուռքի մեջ գործող ամենահին հայկական եկեղեցիներն մեկն է։ Եկեղեցի ցանկագատունը կհամարվի Հալեբի ճարտարապետության եզակի նշումներեն։ Սուրյական հագամարտության օրերուն ի թիվս այլ եկեղեցիներու աննույնպես սկալի վնաս կրեր էր։ Լիբանանի մեջ գործող Հայ Գազյան համալսարանի հայագիտական բաժանմունքի դասախոսներեն դոկտոր Անդրանիկ Տաքեսյանը օրերս այցելություն տված է Գիբրոս։ Տաքեսյան, որը Գիբրոս այցելության մասին լուրը ներկայացուցած է Գիբրահայ աշխուժ ասկայիններեն Սիմոն Այնեջյանը, այս հարթիվ գարջ զրույց մնալ ունեցած է վերջինիս հետ։ Զրույցի ընթացքին լիբանանահայ հայագետը ներկայացուցած է Հարաչիգա մայիս ամսվա վերջավորության Բեյրութի մեջ գայանալի Կիբրոսի և Հունաստանի հայեր Կիդաժողովի մասին կարևոր մանրամասնություններ։ Նշենք, որ արդեն քան երրորդ տարին է լալով Հայ Գազյանը նման Կիդաժողովներ կգազմագերբեն նպատակ ունենալով խմբելու Սփյուռքի և հայրենիքի մտավորականներն ու Կիդաշխատողները, անշուտ վերահանելու և պատմական արժևորումը կատարելու Սփյուռքի մեջ սփռված հայկական քաղտոջախներուն։ Արժանտինի մեջ կառուցվող հայոց դեմ կատարված ցեղասպանության թանգարանը պիտի նպաստե հասարակության մեծ ցեղասպանության վերաբերյալ իրազեկուցվածության մագարտագի բարձրացման։ Պիտի գրտե նոր ծերունդները, տարբեր հաստատությունների ուշադրությունը պիտի հրավիրե թանգարանին վրա։ Այսօր մասին զրույցի ժամանակ ասել է Արժանտինի մեջ հայոց դեմ կատարված ցեղասպանության թանգարանի հարցերով պատասխանելու այս ցեղասպանության հիշատակի հիմնադրամի ղեկավար պրոֆեսոր Նելիթա Բուլղուրջյանը։ Ան նաև նշել է, որ առաքելությունը արմատավորված է այն կաղապարի մեջ, որ հայրենիքի կատարված ցեղասպանության վերաբերյալ դասընթացներու միջոցով մենք աշխատենք խթանել մարդկային արժանապատվության արժևորման կաղապարը և կանխարգելել այդպիսի ցեղասպանությունները։ Դեսլագանը կենտրոնացած է այն կաղապարին վրա, որ թանգարանը պիտի ծառայե որպես հուշահամալիրի թրքական վարչակազմի վարած քաղաքականության հետևանքով զոհված 1.5 միլիոն հայերու համար, պիտի նպաստե ցեղասպանության վերաբերյալ իրազեկվածության մագարտագի բարձրացման, կենտրոնանալով հայոց ցեղասպանության վրա։ Պիտի գրտենք նոր ծերունդներ ցույց տալով, թե ինչ հետևանքներ կգտնան ունենալ այլոց չընդունիլը էթնիկ, կրոնական կամ քաղաքական դեսանգյուն է։ Թանգարանի փացման ժամկետներուն հետ կապված Նելիթա Բուլղուրջյանը հույս հայտներ է, որ երկու տարի են այն արդեն փած կլա հանրության առջև։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։
Հաջորդին ձեզի կներկայացնենք Նարեկ Պողոսյանի եւ Եվա Եկանյանի կատարողությամբ Թերուն ծորում ստեղծագործությունը։ Մինորքեցի տեսալ Թերուս ծորումը, Միլավաշի քարաշխատու շորումը, Մինորքեցի տեսալ Թերուս ծորումը, Միքաշագաշի քարաշխատու շորումը Ասի մախշի բուղս են չի շորում կկաս, դու իմ սազես երետ ամեն տոր կկաս։ Ասի մախշի բուղս են չի շորում կկաս, դու իմ սազես երետ ամեն տոր կկաս։ Սարովական փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության բաժանական գայքեցեն։ Մնացեք խաղաղությամբ։